Կամավոր ատեստավորման արդյունքները ամբողջությամբ ամփոփված են 9602 ուսուցիչ, որը մեր ուսուցչական կազմի շուրջ 31%-ն է։ Մեր ամեն երրորդ ուսուցիչ հաջողությամբ հաղթահարել է ատեստավորումը եւ ստանում է բարձրացված վարձատրություն, եւ սա իսկապես բավականին լավ դինամիկա ու առաջընթաց է։ Ընդհանուր առմամբ մենք ոչ միայն կամավոր ատեստավորման ուղղությամբ ենք այս տեմպը տեսնում։ Օրինակ, տարակարգին դիմելու եւ տարակարգ ստանալու տեմպը ավելի քան 3 անգամ աճել է։ Եվ այս քաղաքականությունները ունեն կոնկրետ արդյունք ու կոնկրետ հետևանք, որովհետև նախորդ տարի մեր դպրոցներ մտել են շուրջ 4000 նոր ուսուցիչներ։ Նրանց 80%-ը մինչև 45 տարեկան մարդիկ են։ Մարդիկ են, ովքեր ընտրել են մանկավարժությունը, ուսուցչի մասնագիտությունը, որովհետև տեսնում են կառավարության քաղաքականությունը եւ տեսնում են, որ կառավարության քաղաքականության շնորհիվ ուսուցիչը մասնագիտական զարգացման համապատասխան խողովակներով արժանապատիվ վարձատրության հնարավորություն ունի։ Ինչ վերաբերում է 200,000 եւ ավել ստացող ուսուցիչներին, կարծում եմ շուտով առողջապահության ապահովագրության համակարգն էլ կտա դրա պատասխանը, մենք լրացուցիչ այս թիվը նույնպես կներկայացնենք։ Շնորհակալություն։